Չգիտեմ, ոչինչ բան այդքան էներգետիկայով հուսած ենք այս քարոզարշավից հետո, մի բան ա քարոզարշավից առաջ գնահատականը, մի այլ բան է տեսնել մարդկանց հետ շփման արդյունքում այն հանրային տրամադրությունները որ կան, և արձանագրեցինք ուրախությամբ, որ որքան փորձում է սպառնալիքների ու ճնշումների մթնոլորտ բանեցնել իշխանությունը, այնքան առաջապատկերից ավելի սկզբունքային է դառնում։ Եվ այդ ճանապարհին Մայր Հայաստանի նվազագույն խնդիրն է իշխանազրկել ՀՊ-ին Վաղարշապատում, առավելագույն խնդիրն է ստանձնել կառավարման պատասխանատվություն։ Եվ այդ ճանապարհին ոչ մի այսպես իշխանական խոչընդոտ, մտածածին, հնարավոր ինչ-որ ռեպրեսիվ գործիքակազմ մեզ չի կասեցնել ու չի կասեցնելու, որովհետև իշխանավորները խայտառակ են եղել իրենց նախկին դրածոյի վարքագծից, կառավարումից։ Բայց պարզվում է, հիմա էլ նախկինի իբրև թե մեկուսացնել են, որ հիմա էլ, ասենք, Արգիշտի Մեղրակյանի մերձավորները կամ դառնան գազալցակայանի տեր, շինարարություններ անեն։ Էդ ա եղել ՀՊ-ի ներկայացուցչի արածը այս անցնող 7-8 տարվա ընթացքում։ Իսկ Արգիշտի Մեղրակյանը մենք բազմիցս տվել ենք գնահատական, ով սեփական հոր անունը մսխել է, ուրացել է և այսպես փորձում է իբրև թե սպիտակ ձեռնոցներով հանդես գալ։ Տիկնակ և պարոնայք, ի դեմս Արգիշտի Մեղրակյանի դուք գործ ունեք միջին վիճակագրական շարքային պատեհապաշտի հետ։ Ցանկացած պահի կարող եք հետաքրքրվել և այդ հարցը տալ, ինչի համար են իրենց նախկին իշխանությունները հեռացել աշխատանքից։ Հա, ինչի տատասնիկետի օգնական էին։ Էդ ինչի հանեցին քեզ, վատ աշխատող էի, հա։ Դե աշխատանքից քեզ հեռացրեցին, կսի կսրտումը դառան խնդրական հանկարծ, էլի։ Հասկանալի է, որ մենք գործ ունենք, չգիտեմ, բոլոր ժամանակների իշխանություններին համարժեք գլխարկ կփոխեն, այնքան որ անպայման ինքը ամեն օր սպիտակ վերնաշապիկ հագնի և ծառայողական մեքենայից օգտվի։ Միջին վիճակագրական ՀՊ-ական պատեհապաշտ, որը վստահ եմ, վաղարշապատցիները որևիցե վստահության քվե չեն տալու։